Դահլիճը լցվում է մանկավարժներով, նրանց հիմնական մասը հենց այս մանկավարժական համալսարանն են ավարտել։ Մասնագիտության պատմաբան ժամանակին մանկավարժ նախարարը խնդիր է դրել հայկական կրթությունը երկրորդ բարեփոխումների փուլ տանել։ Դրա համար կարևոր է յուրաքանչյուր մանկավարժի կարծիքը։ Նախարարը 20 րոպե ժամանակ խնդրեց, որ ներկայացնի մի նոր ծրագիր, այն պայմանական անվանել են ուսուցիչ։ Մինչև մենք չկարողանանք ուղիղ հասցեական դիտարկել ուսուցիչ հասկացությունը և մշակել այն ծրագիրը, որը կօգնի ուսուցչի դերակատարությունը հասարակության մեջ մեծացնելու, մենք մեր մնացած բոլոր լավ ծրագրերը դատապարտելու ենք մեծ վտանգի։ Ինչպես բարձրացնել ուսուցչի դերը, նախարարը ճանապարհը գիտի, սակայն այս ճանապարհին յուրաքանչյուրի կարծիքն է կարևորում։ Սա ենթադրում է 3 կարևոր հարթություն։ Առաջինը ուսուցչին նկատմամբ մեր վերաբերմունքի փոփոխությունն է 2 հարթությամբ։ Ուսուցիչը իբրև մասնագետ, ուսուցչի մասնագիտական որակին ներկայացվող պահանջները և ուսուցիչը որպես մեր հասարակության ամենաակտիվ և նվիրյալ մտավորական, որի սոցիալական պայմանները, որի սոցիալական վիճակը, որի ապրելակերպը և ապրելաձևը պետք է համազոր լինի այն առաքելությանը, որը ինքը կոչված է իրականացնելու։ Հայկական կրթական համակարգն արդեն աշխարհում իր ձևը գտել է, նախարարը վստահ է, հիմա որակի վրա աշխատելու ժամանակն է։ Պետք է այսօր կարողանանք հիմնական հարց դարձնել որակի հիմնախնդիրը։ Եվ կրթության որակի հիմնախնդիրը գերակա է մեզ համար, որովհետև առանց կրթական որակի առկայության, ըստ էության, ձևը շատ արագ կաղավաղվի և մենք կանգնենք կոտրած դաշտակի առջև։ 20 րոպեն մի քանի անգամ կրկնապատկվեց, իսկ դահլիճում ներկա ուսուցիչներն էլ իրենց հարցերն ունեն, սկսած համայնքների խոշորացման հետևանքներից մինչև ուսուցիչներին թոշակի ուղարկելը։ Նախարարը հստակ դիրքորոշումներ ունի, խոսեց անկեղծ։ Աշխարհում տարածված կա այսպիսի մոտեցում, որ թոշակի գնացող ուսուցիչը չի արդեն գնում նստում տանը, նա իր փորձը կիսում է, օգտակար է լինում։ Հնարավոր է արդյոք մեզ մոտ որոշակի պետությունը օժանդակի այդ մենթորության տարածմանը, ստեղծմանը։ Հիմա ես շատ առնչվում եմ և բարձրագույն կրթությունում և ուսուցչության մեջ հատվացի, որը իր էներգիան դեռ զգում է, իր կարողությունը ունի և ինքը գտնում է, որ այսպես միանգամից զուտ տարիքի մեխանիկական իմաստով տուն ուղարկելը ճիշտ չի։ Եթե մենք կարողանանք ձև գտնենք և սոցիալական հատվացի մեջ 2 ուղղություն մոտարապես նախատեսում ենք, մեկը երիտասարդների և տղամարդկանց ներգրավումը հանրակրթական համակարգում, այս ուղղությունն է, որը պարտավոր ենք անենք և որտեղ քայլեր պետք է անենք, երկրորդը տարիքով և մասնագիտական մեծ հմտություն, փորձառություն ունեցող մարդկանց օգտակար ներկայությունն է համակարգում և Կրթության ազգային ինստիտուտի բարեփոխման ընթացքում, որտեղ մենք այդ օղակը ստեղծելու ենք, և փաստորեն մեր, օրինակ, թերբեռնված դպրոցների ուսուցչության համակարգում այդ գաղափարը իսկապես ուզում ենք կիրառել։ Պետք է հաշվարկներն անենք, հասկանանք ինչ ձևով դա օգտագործենք։ Լևոն Մկրտչյանը կրթական համակարգը համեմատում է ժամացույցի հետ, աշխատում է մանկապարտեզից մինչև ակադեմիա։ Այդ ժամացույցի բոլոր մասնիկներն աշխատում են, գուցե մի փոքր հետ, սակայն անխափան։ Հիմա սլակներն առաջ տանելու ժամանակն է, հետ ժամացույցով աշխատելու ժամանակ այլևս չկա։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։